Ժողովուրդ ջան, բարև։ Ժողովուրդ հələ ձեռքերդ վերև հապիկ բոլորը։ Հələ մեջքերդ դասեք ժողովուրդ։ Կաստեղ մարդ, որ կհավատա, որ Նիկոլը չի ծախի Արցախը։ Կաստեղ մարդ, որ կկասկածե, որ Նիկոլը Դավաճան չէ։ Ուրեմն եթե կա, ես բոլորիդ հենց տեղ կագնած, կապացուցեմ, որ հենց տեղ կագնած դու կմի, կտեսնի կոր Նիկոլը, մեր մուծած հարգերով, սպյուրքի ուղարկած փողերով, շարունակեկը բոլորիս խապեն, ու դուրմար հենց եկավ պա ուշադիր եղեք, դուք ընդամենը պտի շրջվիք, ու նայեք այս հետևի շենքի էկրաններին, այո մի ֆիքսեք ես էկրանները ու կտեսնիք հետո իորիկը մեզի մինչև հմի շարունակի կխապեն սպյուրքի ու մեր մուծած փողերով իսկ հմի նայեք ընցի ժողովուրդ մեզի թուրքի թեմը կզած ղեկավար պետք է Փաշինյան Նիկոլ գիտես ինչի ես ես բառապաշարով կխոսամ Որովհետև այս բառապաշարը դու երկու տարի կես առաջ բերիր ու դարձրեցիր քաղաքական դիսկուրսի լեզվական պաշար դու պլենտուսից ներքևիչը ծրեցիր քաղաքականությունը դուրմաշ այ հմի ես բառապաշարով ես քեզ հետ պիտի խոսամ բոլոր են մարդիկ ովքեր անդադար այս օրերի ընթացքում երբ որ ես քննադատեմ գերագույն գլխավոր Դավաճանին Ինձի անընդհատ կհարցնեն, իսկ դու ինչ ես երը Արցախի համար, ուրդիս քեզ ետ կան տուղ, մի ես ձեզի կսեմ ուրդիս ինձ իտ կան տուղ, ուրեմն երբ որ դուք 90-ականների ձեր երեխեքին փախցնեիք կը Հայաստանից, համելը նուր համար որ չեշտան Արցախ ծառայել, հմել պատերազմի ժամանակ, կամուֆլաժները հացնեք ու սելֆի կենեք, դուրսը, ես 98 թվին, իմ 18 տարեկան աղբոր ես, կամուֆլաժ հակած, Արցախից բերել եմ լեննական թաղել եմ, այս դու բարը իմ թուխս, այ ես սինանշանն է, իմ թուխս, աղբորս կերես բատն է, իմ թուխս, մորս արցուխներն է, իմ թուխս, Դուք լավ գիտեք Նիկոլն ով է, Նիկոլը Դավաճան է, Նիկոլ Դավաճան, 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 Ժողովուրդ, տղամարդու պերնից հետը խոսքը պիտի ելնի, ուրեմն ինքը տեր պիտի կագնի իրա խոսքին, Փաշինյան Նիկոլ, Ստեփանակերտի մեջտեղը կանգնած, գժացիր, Արցախը Հայաստան է և վերջ, ուրամուտի լովշիկ! Սասուն Միքայելյան, հրամանատար, կամանձիր, Ես ձեզի շատ կհարգեմ, սպասեք ժողովուրդ, սպասեք, Սասուն Միքայելյանը կրիվներով արծած տեղա է, բայց մե հարցեմ տամ ձեզի, պարուն Միքայելյան, երբ որ դուք կագնած հարտակից, հայտարարեցիք, որ Թավշյա հեղափոխությունը ավելի կարևոր իրադարձություն էր, քան Արցախյան ազատամարտը, ավելի կարևոր էր պարուն Միքայելյան, Պարոն Միքայելյան, ազգային ժողովում
Պարոն Մանուկյան Էդմոն կներես օրես օրինակ եք բերեմ ուղղակի շատ պատկերավոր է։ Ազգային ժողովում, երբ որ Էդմոն Մանուկյանը Պարշե ինձ դուք ես Սասուն Միքայելյան, Պարշե ինչի ջղայնացակ, թռակ այդ մի փոքր բանի համար, զարգեցիք Էդմոնի բերնին։ Հիմի խնդրեմ գը, ինձի պետք չէ պատասխանել։ Դուք ձեզի պատասխանեք։ Եթե Մանուկյանը Էդմոնը կապիտուլյացիայի պայմանագիր ստորագրեր, դուք ինչ կներեք իրար։ Ժողովուրդը ինչ կներ։ Նիկոլով է, Նիկոլ, Դավաճան, Նիկոլ, Փաշինյան Նիկոլ, դու 2 տարի ու կես խապել ես մարդկանց։ Երբ որ դու կառավարմանը 100 օր լրացա, դու 100,000 միտինգի մոտ, 100,000 միտինգի մոտ, պարսեցիր, ժողովուրդ, եթե ես գամ, որ Արցախի բանակցային հարցում կա այնպիսի մի լուծում, որը բավարարել է Հայաստանի Հանրապետությանը, ես ձեր նորից կասեմ։ Եկել ես էլ է ժողովուրդ ձեզի իրա որոշումը։ Ժողովուրդ չէ։ Ուրեմն լսեք, Սերժ Սարգսյանը, երբ որ ԵԱՏՄ մտնելու ստորագրեց, այդ Մուտիլովշիկ Նիկոլը փաթաթան էր սարքես, ես մեկ գիշերվան գնաց ԵԱՏՄ մտնելու թուղթ ստորագրեց։ Դու հասնել ես ակը մեկ գիշերում, Դավաճան։ Հիմի ժողովուրդ ջան ուշադիր լսեք, ստեղ անրապես չկա աղքի նոր, ստեղ Արցախի ժողովրդի հարցն է։ Կապիտուլյացիա ստորագրած խելքի տակ, մենք ուզում ենք ապրել։ Սդախոս մարդու ղեկավարության տակ, մենք ուզում ենք ապրել։ Իսկ հիմա ուշադիր եղեք, եկավ շատ կարևոր պահ։ Թե եթե մոտենանք տանելու նորմալ է, ժողովուրդ երեկել քնջական են տարել։ Հիմի ուշադիր եղեք, ու դու կտեսնիք, որ Նիկոլը շարունակի մեզի խապել, ինչ-որ 44 օր խապել է մեր փողերով։ Ուշադիր։ Հիմին այս մարդը մեզի 44 օր կերակրել է, որ մենք հաղթելու ենք, չէ։ 44 օր։ Պատերազմը կրծել է, չէ, իշխորդը։ Բայց այս մարդը շարունակի մեզ ասել, որ մենք հաղթելու ենք։ Անդադար։ Հիմի ես պրոստը ձեզի մի հատ բան պետք է ցույց տամ, ու դուք պետք է այդ ընթացքում ման գաք, տեսնիք այդ կողքերը արձրունին կտեսնիք, այ մի ուշադիր նայեք այդ էկրանին, ու տեսեք քանի անգամ մերից մուծած փողերով այնտեղ կֆռա հաղթելու ենք պաստառը։ Սաղ տեղերը խփած է մինչև հիմի հաղթելու ենք։ Դուք չեք ամեն, չէ, գետինը չեք մտնի, փոխեցին, հենց նոր փոխեցին, ժողովուրդ ջան, անդադար ֆռարկը հաղթելու եք, այն տղա, հաղթեցինք մենք, ժողովուրդ կապիտուլյացիայի բերեց էս մարդը մեզի, ու մի ամենակարևոր բանը լսեք, եզակի շանս ու եզակի հնարավորություն ունենք մենք, որպեսզի արագ կրնանանք նոր բանակցող ունենանք, որովհետև այս մարդուն էլ էշմարդ լուրջ չի տունե, պարտված մարդուն էլ էշմարդ լուրջ չի տունե, որ մեր լուրջ ղեկավարը դրսի, տո Ալիևը, ինչի պտի այս մարդուն լուրջ տունե, իրա երկրում մատ թապկու դավարետ վիզիմտիր կենե, այդ տղա քեզի ով պտի լուրջ տունե, եթե դու արժանապատվություն ունիս, կանգնար ազգային ժողովում սիշ, գիտեք ինչի եմ ես պատրաստ, Էշտամուսովին նույնիսկ ընգեր հազարավոր զոհտվեցիք ցուցակների մեջ դու անունը չկա ուրեմն եթե դու ասում ես որ պատերազմը կանգնացրել ես 44-րդ օրը որպեսզի հավելյալ զոհեր չեղնին պատերազմը սկսվելուց ի վեր 3-4 օրը մենք քեզ տարբեր առաջարկություններ են ներկայացրել, որպեսզի դու դադարեցնես պատերազմը։ Ամեն անգամ ինչ որ բան զիջելով, բայց ոչ ես խայտարակ ձևով։ Եթե դու կմտածեիր մեր զինվորների կյանքի մասին, 5-րդ օրը դադարեցնեիր, դու ունենայիր գայ ժողովը
տարբեր պետությունների դեմ կկռվենք։ Սպես տարբերակ կա, եկեք այս սպասից դիջեք, բայց մեր երեխեքին պահեք, որովհետև ես ձեզի խոստացել եմ, որ 2050 թվին մենք պետք է դառնանք 5 միլիոն, ուր ամուտիլով շիտ, ուր են այդ տղեկը, ինչի տարած կոդորեցիչ։ Դուք ու բառապաշարովդ բերել ես, ու մտցրել ես, լավ հման արդայդությունը, Փաշինյան Նիկոլ, նիարել ես 45 օրվա, լապըտ պակսել է, բայց մեր երեխեքի, անունը օրենք լապամանիտ մեջ լսեցիր վամպիր, խմեցիր, չկշտացար, եթե նամուս ունիս, Փաշինյան Նիկոլ, չնայած ինչ կխոսամ, նամուս, հիշեք, միան շատ կարևոր բան, սաղ կյանքը այդ մարդում պետք է հետապնդե Նիկոլ Դավաճան բառերը, ամեն օր, ով կուզես տեղ խոսա, և թեթևմ շունչ կաշեց, դուք պետք է խշակ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, ժողովուրդ, ձեր հոգում մերնի, ձեր կյանքին մերնի, ձեզի կաղաչեմ հասկացեք, ստեղ ոչ իշխանության կռիվ կա, heç մի բանի կռիվ չկա, բանակցող է պետք փոխվի, բանակցող է պետք փոխվի, որ կրնանա էստա, ամեն սանտիմետրի համար, ամեն գյուղի տան համար, ամեն այն տան համար, Նիկոլ, որը մի բառ են կմարտի, որ թուրքի բաշին չդառնա, ստահատ, անիծվիսնու, Ուրեմն, Լևոն Տեր-Պետրոսյանը, Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահ, Հայաստանի իր կառավարման ժամանակ Արցախի համար շատ բաներ է, մենք Արցախը ազատագրել ենք իր կառավարության օրոք։ Հարգում եմ ես իրան, այո, սիրում եմ իրան, ոչ։ Ռոբերտ Քոչարյանը, որը շատ բաներ է, թե Արցախի, թե Հայաստանի համար, հարգում եմ ես իրան, գուցե, սիրում եմ իրան, ոչ, Սերժ Սարգսյանը, որ կարող եմ ժամերով խոսալ, ինչ արե, ինչ չի արե, ինչն է սխալ արե, հարգում եմ ես իրան, գուցե, սիրում եմ իրան, ոչ, Նիկոլ Փաշինյան, ես քեզ ոչ հարգում եմ, ոչ սիրում եմ, ես քեզ ատում եմ, ստահակ, իսկ հիմա ես եմ քեզ հարց տալիս, այնպես ինչպես քո սաղ թափ տպուկները, որ լծել ես ինտերնետներում ու իրենց թվում է, թե Արցախը ինտերնետով, ֆեյքերով պիտի պահեք, ուշադիր լսեր, իմ ժողովրդիս անթասիբ չսես, ով իմ ժողովրդիս է անթասիբ, թասիբս կանեմ լուսը կկոխ է, Փաշինյան Նիկոլ, ինչ ես երետ ու Արցախի համար, հանձնել ես, կուզես սաղ Հայաստանը ասվալտ է, կուզես ձերտան սպալտին ասվալտ է, պատմության մեջ, դու չես մնա ասվալտ ենող Նիկոլ, պատմության մեջ, դու կմնաս Արցախը հաստատստան, Երեք 7 րոպեանոց ինտերվյու տվեցի, 7 րոպեանոց ինտերվյուից հետո ինձի տարան կենտրոնի քնչակը, այսօր անց հետո կարող է ԱԱՑ տանը, բայց ժողովուրդ ջան, փորձը ցույց է տվել, որ ում կտանին ԱԱՑ գիշերը մնակը, մյուս օրը կերտակառավարության շենք, ուրեմն Աստված կանչե այդ տղա, որ ես ընդեղ չհայտնվիմ, որովհետև դատվիկ պետք է, դու ու կուսախ Գերդաստանը, որ սեցիք պատրաստեք երտակ զոհվելու, բայց ցուցակների մեջ ձեզնից ոչ մեկի անունը չկա, կա ոչ մի Փաշինյան հասկանում, ու կա Գրիգորյան, ու կա Սարգսյան
կանոններ։ Դու Արցախը հանձնել ես ու գալու է նոր մարդ։ Իմ համար մեկ է ով է Արցախի բանակների սեղանի վրա թեկուզ ամեն սանտիմետր հնարավոր եղնի փոխել այդ փաստաթղթի մեջ, իսկ նոր բանակցողը այդ հնարավորությունը ունի։ Ահա մեր մուտիլով կեմել է սկսե ֆռծնել այդ մարդը։ Թե իբր ստեղ հավաքված մարդիկ կուզեն պատերազմը նորից սկսվի։ Դու լսե, այ ուն որ կրնացել ես քու զանգվածից համոզես ուն ստեղ կրտված մարդիկ են կանգնած սաղ հասկնանգոչ Ռուսաստանի զորքը արդեն մտել է Ռուսաստանի մնաց զորքի թեմ ով պետք է պատերազմ հայտարարի Օշխար Ալիևը մենք պետք է կռվենք մեր դաշնակիցների թեմ պատերազմել չի եղնի ժողովուրդ ջան պատերազմը վերջացել է մեզի պետք է մի բանակցություններով այդ հարցը ինչ որ մեծ ձևի առաջ տանել ժողովուրդ կներեք էմոցիոնալ խոսացի բայց ուրեմն իմացեք չի կրնա եղնի ինպես մի ադմ բան մեզի ղեկավարը պարտված ղեկավարը այն մարդը որը կապիտուլյացիա ստորագրելուց առաջ եկեք պայմանավորվի որ ինչ էլ եղնի մենք մեզի պարտված չենք համարել դու այդ տղա դու կպատկերացնես եկուս մեհեմ բիշեմ Հայաստանից օլիմպիական խաղեր է շտալուց առաջ, եկես ժողովուրդ ջան եկեք պայմանավորվենք, որ ինչ եղնի, ես մենք մեզ պարտված չենք համարել, ես կուկամ կսեմ օլիմպիական չենք տոնում։ Լսես տեղ հիմար չկա, ստախոս, ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանը, սկամ բանից հետո, կարող է ղեկավարել Հայաստանը։ Նիկոլը ամենամեծ անեց կներ, որը եկավ հայացքի գլխին։ Ես խոսամողը փոխանցեմ իմ մյուս խոսացողին, բայց միշտ հիշեք ձեր կյանքին մերդի։ Հայոց բանակը, հայ կամավորը, հայ պայստազորայինը, հայ ժողովուրդը, որը քիշեր ցերեք բլոկադային Լենինգրադի պես սնունդ, դեղորայք, տակշոր, կահավաքելու առաջնակից կուղարկեր։ Ով է ժողովրդին, անվան է անթասիվ, և սիրած ծնողը։ Կա մեկը, ով կասկածում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Կա մեկը, ով կասկածում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Կա մեկը, ով կասկածում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Դե ուրեմն ձեռքերդ վերև։ Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, ձեր կյանքին մերդի, դուխովը դոշին կրելով չէ, դուխովը ճակտին կրելով չէ, Երևանի կարգին տղեք, Լենինականի կարգին տղեք, համայնայության կարգին տղեք, մեր քուչեկի մեջ, մենք մեր դոշերին, կրեինք կը դուխով, որ իմանային մենք դուխով ենք, Դե ուրեմն, այս է իմ դուխս, այս զինանշանն է իմ դուխս, ու այս զինանշանը մինչև կյանքիս վերջ փառքով պտի տանին, իսկ դու Փաշինյան, անիծվից պտի սերն տեսերուն, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Շնորհակալություն ժողովուրդ ջան, լավ մնացեք։